Այսօր իմ տաղավարի հյուրը դերասան Արծրուն Հարությունյանն է։ Հովիվ էի գնում, էի գառներ էի տանում արած, ասում էի, ես այդ ամբողջ 3 ամիս աշխատում էի։ Դժվար մանկության տարիներ Արծրուն Հարությունյանի տան անդամները հացի խնդիր ունեին։ Մեր ամենաշատ առած փողը այն ժամանակ 500 դրամն էր օրվա մեջ։ Ինչպես են նրանք լուծել այդ խնդիրը։ Ես ամբողջ օրը սպասում էի, թե այդ բալը երբ պիտի կարմրի, որ ես այդ բալը վաճառեմ։ Խաղի կանոններ, որտեղ պարտվելը կարող էր դառնալ ճակատագրական։ Ասեց, հենց ինձի կրես, ես քեզ կուզեմ, եթե կրվես չեմ ուզելու։ Հուզառատ է Արծրունի կյանքի պատմությունը։ Մեր մոր մահից հետո ես որբացանք բոլորս։ Ժամանակ ունեի, որ գնայի իրանց գրկին, իրանց կողքին ելնեի, բայց ես չեմ գնացել։ Այս սրա համար եմ ներողություն խնդրում։ Դժվարությունները շատ են եղել, բայց նա երբեք չի կոտրվել։ Ուզում եմ խոստովանեմ, որ էլ չեմ անի սխալ, էլ չեմ անի, վերջ։ Այսօր Արծրուն Հարությունյանի անակնկալ հյուրը նրա երկրորդ մայրն է։ Որ ասում եմ իմ երկրորդ մայրը, ասում եք չէ։ Ո՞վ է նամակի հեղինակը և ինչ տողեր են թաքնված գաղտնի ծրարում։ Կարոտ։ Գիտես ինչքան եմ կարոտում։ Խոստովանություն, ուրբաթ օրը, 22:30-ին։